Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, երեկ կայացել է դերասանուհի Հասմիկ Խոջյանի հարսանիքը, որին ներկա է եղել նաև դերասանուհի Իննա Խոջամիրյանը։ Հասմիկն ու Իննան ծանոթացել են Էլենի օրագիրը հեռուստասերիալի ժամանակ և շատ մտերիմ էին։ Նույնիսկ միասին մեկնել էին Դուբայ հանգստանալու, սակայն հիմա նախկինի պես չեն շփվում։ Իննան հրավիրված չի եղել անգամ Հասմիկի նշանադրությանը, ինչից հետո խոսակցություններ տարածվեցին, որ նրանք վիճել են։ Հասմիկը, խոսելով իր հյուրերի կազմի մասին, ասել էր, որ ներկային եղել միայն ամենամտերիմ մարդիկ։ Իննան էլ ասել էր, որ ոչինչ չի եղել, պարզապես շփում է նախկինի պես, ինտենսիվ չէ։ Դերասանուհիների վեճի մասին խոսակցությունները կրկին թեժացան Հասմիկի նախահարսանեկան խնջույքից հետո, որին ներկա էին Մարինկա Խաչատրյանը, Ժանա Պուտուլյանը, բայց ոչ Իննան։ Դերասանուհին, սակայն, հրավիրված է եղել և ներկա է գտնվել Հասմիկի հարսանիքին, միջոցառմանը ներկա էին Էլենի օրագիրը սերիալի դերասանների մեծ մասը։ «Իմ սիրուն ծաղի երջանիկ լինես» հրապարակելով Հասմիկի հարսանեկան պարից մի հատված գրել է Իննան, վերջնականապես փակելով իրենց վեճի մասին քննարկումները։